Բարի երեկո, եթերում երկրի հյուրասրան է, երկրի հյուրասրան ես այսօր զրուցել եմ արտակարգ և լիազոր դեսպան Տյունիկ Աղաջանյանի հետ, բարի երեկո Տիկին Աղաջանյան, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար. Ես եմ շնորհակալ. Տիկին Աղաջանյան, ինչու են Հայաստանը և Ադրբեջանը որոշել մեր խոսակցականով, հա, սովորել ենք արդեն ասել միջանցքի հարց, իրենք ձևակերպում են կոմունիկացիաների ապաշրջափակման կամ հաղորդակցությունների բացման հարցը, չներառել խաղաղության պայմանագրում և ինչպես ասում են, թողնել հետոյի, ինչու։ Նշեմ, որ դրանք երկու տարբեր բաներ են, ընդհանրապես հաղորդակցման միջոցների, ճանապարհների ապաշրջափակումը նշանակում է բոլոր հնարավոր երթուղիների ապաշրջափակում, ինչը բացարձակապես Ադրբեջանը համաձայն չէ և ցանկություն չունի իրականացնելու, քանի որ նրա հեռահար նպատակը Հայաստանը փաստացիորեն ոչնչացնելու, որևէտեղ չի վերացել և նա հետևողականորեն հետևում է այդ նպատակին։ Սակայն թուրք-ադրբեջանական տանդեմի ցանկությունը ունենալ իրենց վերահսկողության տակ գտնվող այսպես կոչված Զանգեզուրի միջանցք, այդ ցանկությունը փաստացիորեն փոխկապակցված է այս հաղորդակցման միջոցների հետ, և այս պարագայում նրանք փորձում էին զատել մեկը մյուսից, և ի սկզբանե փորձեցին Զանգեզուրի միջանցքը առաջ բերել Լաչինի միջանցքի հարցը փակելու համար, և մեր իշխանությունները դատելով տեղեկատվական հոսքերից և նրանց տարած այս քարոշչական աշխատանքից համաձայնել էին այդ խաղին հավասարության նշան դնել մեկը մյուսի մեջ, որպեսզի կարողանան մեր հանրությանը համոզել, որ Լաչինի միջանցքը մնա Ադրբեջանի վերահսկողության տակ, փաստացիորեն Արցախը լիակատար Ադրբեջանի տիրապետությանը հանձնելու ծրագրի շրջանակներում, հույս ունենալով, որ այդ հարցը փակելուց հետո միջանցքի խնդիրը դուրս կգա, սակայն Ադրբեջանին լավ չեն ճանաչում կամ վստահաբար իրենց արևմտյան ուսուցիչները ենթադրաբար այլ խոստումներ էին տվել, որոնք բնականաբար Ադրբեջանը ցանկություն չունի հետևելու և հետևողականորեն իրականացնում է իր և իր մեծ եղբոր ցանկությունը, և նրանք շարունակեցին Զանգեզուրի միջանցքի հարցի արձարծումը, դրան հավելելով նաև հնարածին այսպես կոչված ադրբեջանցի փախստականների հարցով, որոնց մի ստվար մասը պիտի զետեղվեր այդ ճանապարհի հարակից շրջաններում, ապահովելով դրա փաստացի ժամանակի ընթացքում ամբողջովին թուրքացումը, անգամ եթե այդ տարածքը լիովին որպես տարածք չհանձնվեր Ադրբեջանին, ապա ժամանակի ընթացքում դա լինելու էր թուրքական տիրապետության տակ, և պատահական չէ, որ Ալիևը մի քանի օր առաջ Շուշիում տված իր հարցազրույցում փորձեց նորից հոխորտալ և պահանջ ներկայացրեց հայկական կողմին, թե պետք է բացատրեն ինչպես են իրենք պատրաստվում ապահովել, այո, այդ հնարածին ադրբեջանցի փախստականների անվտանգությունը Հայաստանում։ Այս ամենը մի համալիրի մեջ է դիտարկվում, և քանի որ այդ խնդիրները շատ ավելի գնալով այդ թնջուկը բարթանում է, իսկ ժամանակային առումով ամերիկյան կողմը շտապում է երկու հարց լուծելու, նախ Իրանի դեմ խնդիրները ի վերջո հարուցելու, քանի որ Իսրայելի վիճակը լավ չէ և նրանք փորձեն անում ամեն կերպ պատերազմ, գոնե երկրորդ ճակատի ինչ-որ Իրանը թուլացնելու հնարավորությունը օգտագործել, իսկ դրա համար կրիտիկական է վերևից հյուսիսից ճակատի բացումը, դա հնարավոր է բացառապես Հայաստան-Թուրքիա սահմանի գործարկմամբ, որի միջով, ինչպես բազմիցս ասել եմ, ենթադրվում էր ծանրզին տեխնիկայի տեղափոխումը դեպի Արցախի օկուպացված տարածքներ, որտեղ արդեն գոյություն ունեն բազաներ, իսրայելական բազաներ, և այնտեղից դա պիտի օգտագործվեր։ Բայց դուք միշտ ասում եք, որ Ադրբեջանին չի կարողանում համոզել, և Թուրքիան պահանջ է դնում, որ սահմանը կբացի, երբ որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքվի, Ադրբեջանը չի համաձայնում այդ պայմանագրի կնքմանը և արեստական տարբեր խոչընդոտներ է հարուցում այս և այլ հարցը արտարծելով, որոնց մի ստվար մասը մեկ օրյա կամ մեկ որոշումով իրականացվող չէ, և ինչպես էլ եմ ասել, հանրային մեծ դժգոհությունը բողոքի ալիք է բարձրացնում, և այս պարագայում արդեն ակնհայտորեն ամերիկյան կողմը գնացել է որոշակի ճնշում գործադրելու միջոցով այդ շրջանակային ինչ-որ մի փաստաթուղթ համաձայնեցելու ճանապարհով, որի մեջ
բնականաբար հաղորդակցման ուղիների բացման մասին կամ ապաշրջափակման մասին խոսք լինել չի կարող։ Այսինքն հիմա հստակեցնենք, երբ իրենք ասում են խաղաղության պայմանագիրը հիմա ստորագրենք առանց դրա, նկատի ունեն հենց այդ առաջարկած շրջանակային փաստաթուղթն է ստորագրել։ Ենթադրաբար այդ բովանդակության, առանց բովանդակության, բայց մի փաստաթուղթ, որը կամրագրի Ադրբեջանի տարածքում Արցախի լինելը, եւ դա կլինի առաջին իրավական փաստաթուղթը երբևէ պատմության ընթացքում, որում Արցախը կարծանագրվի որպես Ադրբեջանի տարածքի մի մաս։ Այս փուլում փաստորեն Ադրբեջանը լուծում է այդ խնդիրը, հա, որ իրավականորեն Արցախը արդեն իրեն անի, այլ ինչ մարտահրավերներ է ենթադրում Հայաստանի համար այդ շրջանակային փաստաթուղթը ստորագրելը։ Ինչ որ սկզբունքներ են ստորագրել։ Սա հերթական, այսպես ասած, նվաստացումն է լինելու հայկական կողմից, որտեղ ամբովանդակ փաստաթուղթ, որը հանձնում է լիովին Արցախը Ադրբեջանին առանց որևէ երաշխիքների, անգամ Արցախահայության վերադարձի իրավունքի եւ նրանց իրավունքների եւ անվտանգության ապահովման տեսակետից որևէ քննարկման, որևէ համակարգի, որևէ մեխանիզմի, դա նշանակում է ընդհանրապես ջնջել Արցախը մեր անգամ ապագայի պատմությունից, եւ դա համահունչ է այս իշխանությունների փաստորեն խոստումներին եւ հանձնառություններին։ Սակայն այդ բովանդակազուրկ փաստաթուղթը, որի տակ լինելու է ստորագրություն, դա ուղղակի հիմք է դառնալու, որպիսի գոնե ամերիկյան կողմը դրա հույս ունի, որպիսի նա մի կողմից դա ներկայացնի որպես մեծ ձեռքբերում, որպես այո, մեծ ձեռքբերում, որպես խաղաղության նուղված անշրջելի ինչ-որ մի քայլ, եւ նաեւ Թուրքիայի դեմ դրվի այդ փաստաթուղթը, ստիպելով նրան ի վերջո բացել այդ սահմանը, սակայն ես չեմ կարծում, որ այդ քայլերը հաջողության հասնեն, եւ պատահական չէ, որ այս պարագայում արդեն վերջերս արտահոսած տեղեկատվության համաձայն փորձ է արվում արդեն Նախիջևանից դեպի Իրան հարձակման հնարավորության տարբերակը օգտագործել, այս պարագայում արդեն Թուրքիայից Նախիջևան զենքի փոխադրումը անխափան կարող է իրականացվել։ Արցախի մասին ավարտենք թեման, տեսեք, ասում եք Արցախի էջը կփակվի, բայց մենք տեսնում ենք, որ Եվրամիության ներկայացուցիչ Տոյվոկլար ասում է, բանակցում ենք, որ պարտադիր Արցախը պետք է ունենան վերադարձի իրավունք, եւ ասում է, որ սա չպետք է դնել նույն հարթության մեջ, ինչը ադրբեջանցիների վերադարձի իրավունքն է, հա, այսինքն հստակ տարանջատում է այս երկու իրավունքները։ Հիմա եթե արևմուտքը այս առումով գոնե Արցախի էջը չի փակում, գոնե այդ խաղաղության պայմանագիր կամ շրջանակային փաստաթուղթ կոչվածում, ըստ ձեզ Արցախ հայերի վերադարձի իրավունք կներառվի, թե որքան էլ Եվրամիությունն ասում է, որ սա առանձին հարց է, միևնույն է, Հայաստանը այդ էջն էլ է փակելու։ Տոյվոկլարը տվյալ դեպքում երկակե խաղ է խաղում, եւ այստեղ Եվրամիությունն է հենց այն հարթակը, որի շրջանակներում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը հանկարծ վերածվեց Արցախի էթնիկ փոքրամասնության իրավունքների, այսինքն բացարձակապես վերածվեց որևէ կարգավիճակի հարցը այդ ժամանակ հայությամբ, Շարլ Միշելի քաղաքությամբ, եւ նույն Տոյվոկլարի բանակցությունների եւ միջնորդության արդյունքում, ուղղակի այսօր նույն Տոյվոկլարը եւ տարբեր խորհրդանական բանաձևեր ուղղակի փորձ են անում նման հայտարարություններով լրացուցիչ ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, եւ իրենք, երբ որ ստանան իրենց ցանկացածը Ադրբեջանից, ինչը ենթադրում է Իրանի դեմ գործողությունները, ապա նրանք շատ հեշտ ու հանգիստ կմոռանան իրենց այս խոսքերը եւ կասեն, որ քաղաքական նպատակահարմարություն չկա այդ հարցերը այս պահին քննարկելու։ Ես ուզում եմ, որ Օբրայնի հայտնի հայտարարությանն էլ անդրադառնաք, թեև դուք շատ էիք այդ մասին խոսում, որ նրանց նպատակը միջանցքն է Իրանի դեմ գործողությունները, որը Ադրբեջանից չեն կարողանում ստանալ, հետո Հայաստանին են դիմում, բայց Օբրայնի հայտարարությունը, եթե ավելի խորքային վերլուծենք, հա, ինչի մասին էր դա։ Օբրանը ինքը վերահաստատեց իրենց հեռահար նպատակը, որի մասին ես եւս նշել եմ, կարծեմ այս հարթակից եւս, որ այս ամբողջ ծրագրի հեռահար նպատակը եղել է հարավային Կովկասի, Կասպից ծովի հարավային շրջանների եւ Միջին Ասիայի ռեսուրսներին տիրապետելը, եւ այդ տարածքներից ընդհանրապես ռուսական ներկայության բացառումը եւ Իրանի չեզոքացումը, դրա արդյունքում նաեւ հնարավոր թուրանական ծրագրի իրականացումը
զարգացման միջոցով, թե Ռուսաստանի կազմականդումը, թե Իրանի կազմականդումը, այսինքն իրենց համար թշնամի ընկալվող երկու պետությունների, որոնք խոչընդոտում են այս պարագայում լիակատար գերիշխանություն հաստատել այս տարածքներում և տնտեսական շահագործման ենթարկել թե պետությունները, թե նրանց բնական ռեսուրսները, ի սպասարկումն սեփական հարստացման և սեփական գերիշխանության հետագա ապահովման, այս առումով նրանք բնականաբար որպես երկու թշնամի դիտարկում են Ռուսաստանը և Իրանը, և հաշվի առնելով նրանց բազմազգ լինելու հանգամանք, հանդարտ փորձում են ներքին պայթյունների միջոցով դրան հասնել, սակայն իրենց ծրագրերը ցավոք սրտի չեն ընդհացել, ոչ թե ցավոք սրտի, բարեբախտաբար չեն ընդհացել այն ժամանակահատվածում և այն ձևով, ինչ որ իրենք էին նախատեսում, բայց ցավոք սրտի մեր իշխանությունները փաստացիորեն մաս են կազմում այդ ծրագրի, հանուն որի իրենք հանձնեցին Արցախը մեր թշնամիներին։ Արդյոք այդ միջանցքի հարցով թուրանական, երբ իրենք ասում են Հայաստանի տարածքը օգտագործելով շրջանցել Ռուսաստանին և Չինաստանին, չի համընկնում սա Ադրբեջանի շահերի հետ։ Բնականաբար, եւ ոչ միայն Ադրբեջանի, նաեւ Թուրքիայի, եւ Թուրքիան ու Ադրբեջանը դրա ներքո իրենց խաղն են տանում։ Խնդիրը նրանում է, եւ որ այս ծրագիրը սկսելու ժամանակ արևմտյան գերիշխանության այսպես առասպելը անխոտոր էր։ Այսինքն բոլորը հավատում էին արևմտյան թե ռազմական հզորությանը, թե ֆինանսական հզորությանը, թե տնտեսական հզորությանը, թե քաղաքական ճնշման փաստորեն մերժելու անհնարինությանը, եւ այս պարագայում նրանք ենթադրում էին, որ այն ծրագիրը, որ իրենք սկսում են, իրենք շատ արագ եւ կարճ ժամանակում կկարողանան հաջողության հասնել։ Այդ ծրագրի իրականացման համար էական դարյակատարն են Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ադրբեջանը ծրագրին մասնակցելու համար որպես բոնուս պահանջել է Արցախը։ Թուրքիայի համար բոնուսը լինելու էր միջանցքը, որով այդ թուրանական կապը ապահովվելու էր, սակայն ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան ցանկություն չունեն լիակատար կերպով իրականացնելու այն, ինչին իրենք հանձնառու են եղել, որովհետև 22 թվականի ռուս-ուկրաինական հակամարտությունը չընթացավ այն ձևով, ինչ որ արևմուտքը ենթադրում էր, և հակառակը սկսեց սասանել արևմուտքի հենասյուները, արևմուտքի հանդեպ ունեցած այդ առասպելական պատկերացումները, թե նրանց ռազմական ուժի, թե նրանց զինտեխնիկայի որակի, թե նրանց քաղաքական ամրության, թե ֆինանսական կարողությունների, եւ այսօր մենք տեսնում ենք նույն Եվրոպայում ներսում ինչպիսի սոցիալական պայթյուններ են ընթանում, տնտեսական վիճակը ինչպիսին է, նույնը մենք տեսնում ենք քաղաքական դաշտի այսպես կոչված ժողովրդավարության ջահակիր, Միացյալ Նահանգների ժողովրդավարության սկզբունքների ոտնահարման սարսափելի դրսևորումներ, որոնք այլ պարագայում անգամ ենթադրելի չէին, այսինքն այն առասպելները, որ կար եւ գործում էր արևմուտքի առումով, այսօր ջղջախվել են։ Այսինքն զսպողը նրանց համար Ռուսաստանն էր եւ չեն ցանկանում թույլի կողմը բռնել, նկատի ունենալով արևմուտքին։ Այն ծրագիրը, որը ենթադրում է, որ արևմուտքը պետք է ուժեղը լինի եւ կարողանա իր ծրագիրը իրականացնել, կյանքի կոչել, այդ ծրագրի շրջանակներում իրենք ապահովագրված էին, որ ռազմական գործողություններ Իրանի դեմ սկսելու պարագայում իրենք դրական արդյունք կունենան։ Այսօրվա փոփոխված աշխարհում, երբ որ արևմուտքը անգամ չի կարողանում ուկրաինական ճակատին բավարարել պահանջված զինտեխնիկայով, նաև իսրայելական ճակատը իր զինտեխնիկայի պահանջով, եւ արևմտյան ռազմարդյունաբերությունը բացարձակապես կարող չէ բավարարել այդ հսկայական պահանջները, երրորդ ճակատ ունենալ, ակնկալել, որ արևմուտքը կարողանալու է այդ ապահովումը տալ իրենց եւ իրենց համար երաշխավորել դրական արդյունք ռազմական գործողությունների դեպքում, արդեն չկա, եւ այս արկածախնդրությունը, որի դրական ելքի առումով մեծագույն կասկածներ կան թե Ադրբեջանի համար, թե Թուրքիայի համար, իրենք բացարձակապես ցանկություն չունեն դրան մասնակից դառնալ, եւ դա արդեն ակնհայտ դարձավ 22 թվականի հոկտեմբերի 6-ից հետո, երբ որ Ալիևը Պրահայում ստացավ փաստաթիորեն իր տարածքային ամբողջականության առումով Արցախի պատկանելության խոստումը
գործող վարչապետից, և դրանից հետո ձեռնամուխ եղավ ամբողջովին Արցախը յուրացնելու գործընթացին։ Տիկինա Աջանյան, հիմա հասկացանք, զսպող հանգամանքը դա Իրանն է, Իրանի հզորությունը չցանկանալ է Իրանի հետ մտնել պատերազմի մեջ, բայց հիմա հաշվի առնելով այդ Իսրայելի հրահրումները ի վերջո Իրանին ներքաշելու և աշխարհը սպասում է Իրանի պատասխանին, հնարավոր է արդյոք պատերազմ, ճակատի բացում, որից արդեն կօգտվեն Ադրբեջանը և Թուրքիան, ինչ սպասենք մենք։ Ուրեմն Արևմտյան կողմը, այս ծրագրի հեղինակները ամեն ինչ անում են այդ երկրորդ ճակատը բացելու համար։ Եվ խնդիրը նրանում է, որ այս ծրագրի հեռահար նպատակները բնականաբար գիտակցում են նաև իրանական կողմը, և մենք տեսանք դեռևս ապրիլյան ուրեմն ժամանակահատվածում նրանց կողմից բավականին զուսպ հակադարձումը այն նպատակով, որ դա չդառնար այդ ճակատը բացելու, առիթ չդար այդ ճակատը բացելու։ Եվ երկրորդ խնդիրը, որ մենք տեսանք, նաև Ադրբեջանի կողմից, եթե հիշենք, վերջերս դեսպանության վերաբացումն էր երկու տարվա դադարից հետո, և այդ վերաբացումը ևս մեկ այն ապացույցն է, որ Ադրբեջանը իր իշխանությունների պարագայում ցանկություն չունի գնալու այդ քայլին, բայց նրան ստիպելու են արևմտյան իր գործընկերները, որոնք բնականաբար, երբ որ Արևմտյան ասում եմ, Իսրայելը նաև այո ներառված է, և խնդիրն անում է, որ այսօրվա Իսրայելի իրականացրած ծրագիրը, որը փաստացիորեն հոկտեմբերի հարձակումը որպես հրձիկ էր օգտագործվում կամ լեգիտիմ պատճառ նմանատիպ կերպով Գազան պաղեստինցիներից լիարժեքորեն զտելու համար, ինչը չստացվեց, այսինքն ճիշտ նույնը ինչ որ Արցախում իրականացվեց, ինչը չստացվեց, որովհետև արաբական աշխարհը տեսավ, թե ինչ տեղի ունեցավ Արցախում, և շատ լավ հասկացավ այդ հեռահար ծրագրի ամբողջ նպատակը, և փաստացիորեն իրեն կանգնեցրեցին։ Այս ժամանակահատվածի ամբողջ գործընթացում Իսրայելի նաև հզորության հետ կապված առասպելները ջախջախվեցին, այսինքն այն փուչիկները, որ ժամանակի ընթացքում կերտվել էին Արևմտյան կողմից, և այն համաձայնությունները, որ ամերիկյան, այսպես ասած, Աբրահամյան համաձայնագրերը, որ և արաբական աշխարհը պարակտելու միջոցով Իսրայելի համար բարեկամ կամ դաշնակից երկրների ցանկը ստեղծելու արդյունքում, դրանք բոլորը արդեն փաստացիորեն փլուզվել են, և այսօր Նաթանյահուն իր իշխանությունը կանգնած է անելանելի վիճակի առաջ, քանի որ կատարել են մարդկության դեմ հանցագործություններ, ներսում հանրությունը բացարձակապես դեմ է նրա իշխանությանը, պատերազմը այն նպատակները, որով իրականացվում էր իր հաղթական ավարտին, չի կարողանում հասցնել, այն նպատակը, որ ունեին ընդհանրապես մերձավոր արևելքը վերաձևել և Իրանի իշխանությունը կամ Իրանի դիրքերը այդտեղ թուլացնել նրա համարյա կազմականդման հասցնելով, դա ևս չի ստացվում, և նրանք գնում են այդ ծայրահեղ ճարահատ քայլին, որով փորձեն անում ամեն կերպ առնիթ տալ, որպեսզի այդ երկրորդ ճակատը բացվի, իսկ դա լինելու դեպքում բնականաբար Իրանը հայտնվելու է ծանր վիճակում։ Բայց ասում են, որ Իսրայելի մեծ եղբայրը, որը փաստորեն հետո պետք է տեր կանգնի այդ պատերազմին, Միացյալ Նահանգները նույնպես չի ցանկանում պատերազմել, ու նաև մենք արևմտյան լրատվամիջոցները այսպես տեղեկատվական արտահոսքեր են անում, որ Միացյալ Նահանգները Իրանի հետ բանակցում է, և Իրանին ինքն է համոզում, որ արի չմտնենք ուղիղ պատերազմի մեջ, ու ասում են, որ իրանական կողմն էլ ինքն էլ հակվածը չմտնելու այդ պատերազմի։ Իրանական կողմը բացարձակ ցանկություն չունի լայնամասշտաբ որևէ գործողության գնալու, գոնե այս պահին։ Իսկ Միացյալ Նահանգները բացարձակ ցանկություն չունի թույլ տալու ճակատի բացում իր հյուսիսում, դա միանշանակ է, և վստահ եմ, որ Իրանը անելու է ամեն հնարավոր և անհնարինը այլ կերպով պատասխանելու, որը լեգիտիմ իրավունք չտա Իսրայելին այդ փաստացիորեն լիարժեք հարձակման գնալու։ Միացյալ Նահանգները կրկնակի խաղ է խաղում, հայտարարությունները մակարդակով նրանք խոսում են, որ չեն ուզում, բայց ես ենթադրում եմ, որ ներքին կարգով Նատանյահուին ժամանակ է տրված,
որ այս ժամանակահատվածում եթե կարողացար հաջողության հասնել, բարի, եթե ոչ, ապա խնդիրներ են ունենալու եւ այդ ժամանակահատվածը հաջողության հասնել նկատի ունեք պատերազմ հրահրելը։ Այո, պատերազմ հրահրելը եւ Իրանին ներքաշելը ռազմական գործողությունների մեջ, որը արդեն Միացյալ Նահանգներին լեգիտիմ իրավունք կտա պաշտպանելու Իսրայելին։ Բայց պատահական չէ, նորից հետ կանք մեր նախորդ խնդրին, որ արտահոսք եղավ, որ արդեն փորձեն անում Նախիջևանի հատվածից փաստորեն նախապատրաստվել նման հարցակման, եւ այս ամենը մի սցենարի մաս է, փորձանելով դա ի վերջո կյանքի կոչել, բայց ես վստահ եմ, որ եւ Իրանը եւ Ռուսաստանը գոնե այս պահին ամեն ինչ անելու են դա թույլ չտալու համար։ Սրա մասին էր նաեւ Շոյգուի այցը Իրան։ Ես նաև հետաքրքիր էր, որ Շոյգուն Իրանից հետո Ադրբեջան գնաց։ Նրան ինչ էին զգուշացնում Ադրբեջանը։ Ես ենթադրում եմ, որ երկու այստեղ տեսակետից կարելի է դիտարկել, նախ փորձելով Ադրբեջանին հետ պահել նմանատիպ քայլից, բացատրելով իր համար շատ աղետաբեր հետևանքները, եւ երկրորդ, ես արդեն սկսում եմ ենթադրել, որ նաև թե կհիշեք ուղաթիռի վթարի առումով եւ թե այս Համասի ղեկավարի ուրեմն սպանության տեսակետից ադրբեջանական հետքի առումով, քանի որ դե ուղաթիռի առումով հիշում ենք, որ նրանք վերադառնում են հենց Ալիևի հանդիպումից հետո, բայց ակնհայտորեն հետախուզական որոշակի տվյալներ կան եւ դրանք եւս օգտագործում են այս նպատակով, որպիսի փորձեն հետ պահել Ալիևին արևմտյան ճնշման ներքո եւ իսրայելի ճնշման ներքո այդ քայլին գնալուց, բայց ես ենթադրում եմ, որ ինչ որ նկատի ունեք Սյունիքի ուղությամբ Իրանի դեմ գործողությունների, որի մաս կարող է լինել նաեւ Սյունիքի ուղությամբ հարձակումը։ Շատ լավ։ Միացյալ Նահանգները այս փուլում նախընտրական, հա, շրջանում ինչ դիրքորոշում ունի։ Դուք ասում եք երկակի խաղ է խաղում, բայց որքանով է նրանց այս փուլում հիմա ձեռնտու պատերազմը, եւ վերջո ընտրությունների առումով ինչ կանխատեսումներ ունեք, ով կհաղթի կամ ինչ կփոխվի այս գլխավոր, հա, պատերազմների վերաբերյալ, եթե հաղթեն դեմոկրատները կամ հանրապետականը, ինչը փոխվելու նրանց քաղաքականության մեջ։ Եթե ինչ որ լայնածավալ գործողությունների հնարություն կա, ապա հիմա ամենապատեհ ժամանակն է դա անելու՝ օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբերի կես շրջանը։ Կարճ ժամանակում կհասցնեն։ Այո, եթե նրանք կարճ այս ժամանակահատվածում կկարողանան հաջողել որոշակի արդյունքներ գրանցել, ապա սա ամենա այդ հարմար ժամանակահատվածն է, որը հնարավորություն կտա նաև այդ միավորները օգտագործել դեմոկրատական թեկնածուի օգտին։ Երկրորդ, ձախողելու դեպքում դրանք կարող են բարթվել Բայդենի իշխանության վրա, որը արդեն անցյալի էջ է։ Ինչ վերաբերում է ընտրություններին, ապա չնայած նրան, որ հանրային կարծիքի տեսակետից ես ենթադրում եմ, որ եւ նախկինում եւ ժամանակի անցման առումով Թրամփի հետ կապված արդյունքները կարող են ավելի հանրության համար նախընտրելի լինել, բայց դեմոկրատական կուսակցությունը ամեն ինչ անելու է, գնալով աննախադեպ խախտումների անգամ ապահովելու համար իրենց թեկնածուի ընտրվելը, այն մեթոդներով եւ այն ձևով, որ իրենք ներկայիս թեկնածուին մեջտեղ բերեցին եւ փաստացիորեն պարտադրեցին, թե դեմոկրատական կուսակցության ամբողջ թեմին խախտելով իրենց իսկ ընտրության սկզբունքները եւ փաստորեն պարտադրելով նաեւ հանրությանը, ցույց է տալիս, որ իրենք ցանկություն չունեն անգամ հնարավորություն տալու Տրամպին գալու իշխանության, որը կնշանակի հիմա բացատրել, որովհետև մենք տեսնենք իրենց մոտ ռոտացիա ինչ որ մեխանիզմ կար, հա, մեկ հանրապետականներ, մեկ դեմոկրատներ։ Տեսեք, այս ծրագրերը, որ աշխարի վերաձևման իրենք իրականացրել են, սկսվել է խորհրդանմիության փլուզումից հետո եւ իրենց կողմից այդ հեգեմոնիայի աստղային հիվանդության գնալով ավելի տարածման արդյունքում, այսինքն իրենց գերիշխանությունը միանշանակ հաստատելուն ուղված քայլերով։ Նրանք դրան ուղված ճանկեր են գործադրել
մի քանի տասնամյակ, ներդնելով հսկայական ռեսուրսներ, հեղափոխությունների եւ իշխանափոխությունների հասնելով ամենատարբեր երկրներում, ֆինանսական եւ ռազմական ճնշման միջոցով ստիպելով այս կամ այն երկրին կատարելու իրենց ցանկությունները եւ այդ ներդրումները փաստացիորեն փոշիացնելու ցանկություն ունենք չունեն։ Որոշակի դադար եղավ Տրամփի ընտրության ժամանակ, եթե կհիշեք, շատ անակնկալ էր գոնե արեմտյան աշխարհի համար Տրամփի ընտրությունը, նրանք գրեթե համոզված էին, որ Հիլլարի Քլինթոնն է անցնելու, եւ այն ժամանակ նրանք բավարար ջանքեր չգործադրեցին երաշխավորելու միանշանակ իրենց տեխնացու ընտրությունը ապավինել ժողովրդավարական այդ գործընթացների իրենց տրամադրվածությանը։ Մենք տեսանք դրա հակառակ պրոցեսը արդեն Բայդենի ընտրությունների ժամանակ, երբ կհիշեք, անգամ մահացածներն էին քվեարկում, եւ մենք այսօր, երբ Տրամփի բավականին ստվար աջակցությունը կա, մենք կտեսնենք բոլոր հնարավոր ու անհնարին ջանքերի գործադրում, որպիսի ներկայիս դեմոկրատական թեկնածուն վերարտադրվի, որով փաստացիորեն մենք կտեսնենք Քլինթոն 2 ժամանակահատված։ Շատ լավ, Տիկին Աջանյան, հիմա ճակերտները բացենք, ի՞նչ նկատի ունեք, որքանով է կոշտանալու, հա, Միացյալ Նահանգների դիրքորոշումը արդեն դեմոկրատների վերընտրվելուց հետո, եւ այս արճակատումների հետ կապված է արդեն հաղթած դեմոկրատները ի՞նչ քաղաքականություն են տանելու, խնդրեմ։ Եթե Տրամփի իշխանության գալու պարագայում են կարող են հույս ունենալ, որ արկա հակամարտությունների ինչ-որ միջավայր, այո, որոշակիորեն թեկուս կասեցման գործընթաց կգնա հանուն նրա, որպիսի ամերիկյան տնտեսությունը կարողանա ոտքի կանգնել եւ որոշակիորեն վերականգնվել իրենց համար գոնե հանրապետականների համար առավել նախընտրելի հակաչինական եւ հակաիրանական ուրեմն գործողություններ անելու համար, ապա դեմոկրատների համար ուղղակի սկսած ծրագիրը վերջին հասցնելու գաղափարը լինելու է հիվանդակին սևեռման նման, եւ նրանք փորձելու են ամեն ինչ այդ զոհասեղանին դնել, անգամ երկրի փլուզվող տնտեսությունը հաշվի չառնելով եւ փորձելով եվրոպական բոլոր երկրներին սանձելու միջոցով ներգրավել այդ ծրագրերին, ինչը կնշանակի, որ մենք կտեսնենք այլ ավելի սրացած հակամարտությունների շարունակում, այսպես արնակամ անող իրավիճակներ ամբողջ աշխարհում։ Հայաստանի վրա սա ինչպես կանդրադառնա, երբ Միացյալ Նահանգները իր բոլոր խաղաղարթերը, գրեթե բոլոր, բացում է, ասում է, միջանցք եմ ուզում եւ այլն եւ այլն։ Հիմա արդեն իրենց այդ կոշտ քաղաքականությունը Հայաստանի վրա ինչպես է դրսևորվելու։ Նրանք ամեն ինչ փորձել են, գոնե հիմա ամեն ինչ փորձելու են անել, որպեսզի կարողանան որոշակի հենակետային լուծումներ ստանալ հետագայի համար ապահովագրելով, քանի որ իրենք շատ լավ հասկանում են նույն այդ ռուսաթիատրության ալիքի արհեստականության բնույթը, եւ իրենք շատ լավ տեսնում են, որ գործող իշխանությունը որևէ հեղինակություն չունի եւ հանրային որևէ աջակցություն չունի, եւ այս պարագայում ապավինել նրանց կողմից քաղաքականության շարունակականությունը բավականին դժվար է լինելում։ Այդ ոչի մեջ նոր տեխնացուի առաջ գալը եւս չի կարող երաշխավորել նույն ուղությամբ գնալը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք ռուս-ուկրաինական ճակատում առաջիկա 6-ից 8 ամսվա ընթացքում արդեն կտեսնենք հանգրվանային լուծումներ։ Բայց մենք անընդհատ դա ասում ենք, հիմա տեսնում ենք նորից Ուկրաինայի ակտիվացումը հարցակում, այսինքն արևմուտքը թույլ չի տալիս, որ գանք այդ հանգուցալուծմանը։ Կարծեմ ես մեր նախորդ հանդիպան ժամանակ էլ նշել էի, որ մենք օգոստոսի կեսերից կտեսնենք սրացումներ, քանի որ, ինչպես ասացի, դեմոկրատական թևը բացարձակ ցանկություն չունի բաց թողնելու այն տասնամյակների ծրագիրը, որի ձախողումը ինքը տեսնում է եւ վերջին այս ճիքերն է անելու, փորձանելով փրկել իրավիճակը։ Վստահ եմ, որ չի ստացվելու։ Ես ուղղակի ինձ համար երբեմն այսպես հետահայաց նայում եմ զարգացումներին, երբ որ 90-ական թվականներին մակում տարբեր
ուրեմն հանդիպումների, համաժողովների մասնակցում հետաքրքիր էր տեսնել նորանկախ պետությունների, ոչ միայն խորթային, այլև ասենք հետ գաղութատիրական շրջանի պետությունների, այսպես ինքնաարժևորման պրոցեսը, իրենց ձայնի կարևորության գիտակցման և իրենց դերի գիտակցման պրոցեսը։ Մենք հիմա տեսնում ենք դրա հաջորդ փուլը, երբ որ աշխարհի այդ զարգացող մասն է սկսում ձերբազատվել, փաստացիորեն իրեն պարտադրված գաղութատիրական գաղափարներից և ձգտում է էլ ավելի հավասար և իրավականորեն պաշտպանված համակարգի ձևավորման։ Դա դժվար է իրականացնել միանգամից, բայց դա արդեն այն բնական ճանապարհն է, որով ընթանում է աշխարհը, և սա անխուսափելի է դառնալու ապագայում, այսինքն արևմտյան աշխարհի այդ նեոգաղութատիրական գաղափարը այլևս մոդայիկ չէ, պետությունները սկսել են գիտակցել, հզարգացող պետությունները սկսել են գիտակցել իրենց դերակատարումը և իրենց կարողությունների իրական աստիճանը։ Մենք տեսնենք, որ նույն ասենք աֆրիկյան երկրների կողմից որոշակի քայլեր են արվում, որոնք 10 տարի առաջ ուղղակի աներևակայելի են, լատինական ամերիկայի երկրներում են նույնպես քայլեր արվում, որոնք ևս մի քանի տարի առաջ անհնարին էր թվում, և այս ամենը գալիս է այդ երկրների կողմից իրապես իրավահավասար աշխարհ ունենալու ցանկությունից, որը ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրությունում, ցավոք սրտի վերջին տասնամյակների ընթացքում ուղղակի այդ սկզբունքները և նորմերը մենք տեսնում ենք ամենօրյա ռեժիմով ջնջվելու գործընթացում։ Տիկին Աջանյան, դուք ասացիք, որ Միացյալ Նահանգները այս իշխանությունների վրա, հա, իր հույսը չի դնում, առանձնապես հույս չի կապում, բայց մենք տեսնում ենք, որ իշխանությունները այսպես հստակ գնում են Միացյալ Նահանգների գծով, համենայն դեպս պաշտոնական քայլերի շրջանակում, չգիտեմ, ՆԱՏՕ-ի հետ զորավարություններ ենք մենք տեսնում ենք պետ դեպարտամենտից ինչ-որ պաշտոնյա, որը հիմա պետք է աշխատի ծառայ պաշտպանության նախարարությունում, մենք տեսնում ենք, որ ինչպես Օբրայնները ողջունել և ասում է նույնիսկ ուշացած քայլ է, արդեն հասկանալի է, որ հստակ նրանց պահանջն էր ռուս սահմանապահների դուրս բերումը Զվարթնոց օդանավականից, այսինքն քայլերը ամբողջությամբ պրո արևմտյան են, հետևաբար այսպես արևմուտքի, հա, և դեմոկրատների հաղթանակից հետո արդյոք այստեղ ավելի է ամրապնդվելու այս իշխանությունների ուժը և շարունակականություն, ուզում էի ասել հարատևություն, հետո հասկացա, որ սխալ բառ է, շարունակականություն է նրանց արդյոք այստեղ ավելի ամրապնդվելու, եթե օրինակ դեմոկրատները հաղթեն, խնդրեմ։ Այս իշխանությունները լիովին կատարում են արևմտյան, հատկապես ամերիկյան թելադրանքը, իսկ ամերիկան սկսել է արդեն վերահսկողության լծակները լիովին իր ձեռք վերցնել, և ինչպես դուք նշեցիք, պաշտպանության նախարարությունը այդ խորհրդականի նշանակումը նաև դրա դրսևորումներից մեկն է։ Մենք նմանատիպ զարգացումներ տեսել ենք Ուկրաինայում, և ժամանակի ընթացքում տեսանք, թե ինչի հանգեցրեց դա։ Խնդիրը նրանում է, որ ինչպես ասել եմ էլի տարեսկզբից էլ, որ ամերիկյան արևմտյան կողմը շտապում է, քանի որ գիտի, որ շատ ժամանակ չունի այդ ծրագրերը իրականացնելու համար, և այդ շրջադարձը դեպի արևմուտքն ուզում է ուղղակի անշրջելի դարձնել։ Այսինքն այն թակարդը, որում հայտնվել են մեր իշխանությունները, այդ թակարդը ուզում են նաև ամբողջովին մեր պետության համար ստեղծել, որպեսզի պետությունը հետո դրանից դուրս գալու հնարավորություն չունենա։ Այդ թակարդի մաս է նաև այս աճող պարտքը, որը անհասկանալի է ինչի համար է, և հիմնականում բյուջեն սպասարկելու նպատակ ունի, երբ որ մենք խոսում ենք աննախադեպ տնտեսական զարգացման մասին, և անգամ բյուջետային միջոցների ոչ լիակատար օգտագործման, բայց գումարներ են վերցնում բյուջեն սպասարկելու, բյուջեի դեֆիցիտը սպասարկելու համար։ Այսինքն այդ պետությունը շարունակական կախվածության մեջ դնելու և հետո այդ կախվածությունը օգտագործելու, որպեսզի ստիպի պետությանը գնալու այն ճանապարհով, որը ինքն է նախընտրում, այս քաղաքականությունը շարունակվելու է, եթե մնա այս իշխանությունը։ Այս իշխանությունը այս պահի դրությամբ լիարժեքորեն գտնվում է ամերիկյան վերահսկողության ներքո։ Եվ նրանց շարունակականության առումով, հա, եթե Միացյալ Նահանգների ընտրությունները այնուամենայնիվ, եթե այս իշխանությունը շարունակեց մնալ և ընտրությունները, բնականաբար նրանք, այսպես ասած, ճատագով են դեմոկրատական ուժերի այո կուսակցության հաղթանակին, քանի որ գիտեմ, որ այդ պարագայում նաև Միացյալ Նահանգները ամեն ինչ անել է, որպեսզի իրենց ենթակա և կամակատար իշխանությունը շարունակի պետությունում լինել, իրենք բնականաբար կփորձեն կատարել և
շարունակել կատարել այն, ինչ որ իրենց ասվում է, թելադրվում է, անկախ դրանից, թե դա որքանով է։ Իսկ ներսում ավելի դժվար կլինի իշխանություններին հեռացնելու գործընթացը։ Այո, ներսում այդ պահի դրությամբ որոշակի բարդություններ կլինեն, բայց դա կախված է նաև մեր հասարակական տրամադրությունների հետագա զարգացումից։ Օրեցօր նմանատիպ բացահայտումները, նաև Օբրայնի արտահայտությունները, քայլերը նպաստում են հերթական հանրային շերտի սթափեցման և արտնացման գործընթացին, և ի վերջո մենք պետք է գիտակցենք, որ փոփոխություններին մենք ինքներս պիտի հասնենք, և այդ փոփոխությունների դեմ ոչ մի ամերիկյան կամ անգլիական կամ թուրքական ուժ չի կարող դիմագրավել։ Ժողովրդը խոսք ունի, գյուղ կանգնի, գերանկա կոտրի, բայց այդ գյուղը պիտի կանգնի միասնաբար։ Այս սրացումների ֆոնին աշտանային դուք նաև ներքաղաքական զարգացումներ կանխատեսում եք առաջիկայում Հայաստանում։ Եթե շարունակվի հանձնման այդ գործընթացը, որը ես ենթադրում եմ այսօր կուլիսային մակարդակներում քննարկվում է, և պատահական չէ, որ նաև բացահայտ կերպով հայտարարեցին պայմանագրից, այդ Չարաբաստի քաղաքացիական պայմանագրից հաղթակցման ուղիների դուրս բերումը, և այսօր իշխանությունը փորձել են դա կերակրել հանրությանը որպես իբրև թե ինչ որ ձեռքբերում, սա փորձանելու հանրային տրամադրությունը որոշ օրեն իջեցնելու, նվազեցնելու, դրանց քնեցնելու ինչ-որ աստիճան, և հետո մենք կարող են նույն անակնկալ տարբերակով հանկարծ տեսնենք, որ խոսք է գնում արդեն Տիգրանաշենի հանձնման մասին, ինչին մեկ ականատես եղանք Մարտին Կիրանցի ոսկեպարի առումով, և մեր հանրության ուղղակի զգուշացնեմ, որ բանակցությունները շարունակվում են, դրանք իրականացվում են ամերիկյան և եվրոպական տարբեր միջնորդների ձեռամբ, և այդ բանակցություններում որևէ բան չկա, որը Հայաստանի կամ հայ ժողովրդի շահերից է բխում։ Շատ լավ, թե եթերային ժամանակը սպառել ենք, բայց ուզում եմ շատ կարճ մեկնաբանություն տաք նաև այլևի հատուկ հանձնարարություն և ներկայացուցիչի ևս մեկ խոսքերի հետ կապած, խոսքը սահմանության փոփոխության մասին էր, նա ասում է, Նիկոլ Փաշինյանի հետ քննարկել ենք, Փաշինյանը ասել է, որ դա երկարատև գործընթաց է, մինչև 2027 թվականը կձգձգվի, հետո ասում է, շատ լավ, դա էլ է տարբերակ, բայց արդյոք արտաքին աշխարհը պատրաստ է այդքան երկար սպասել, մինչև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր ստորագրվի, որովհետև ակնհայտ է, որ մենք կարիք չունենք շտապել և ստորագրել մի թղթի կտոր, որը կարող է չեղարկվել նոր կառավարության կողմից, այսինքն առանց սահմանության փոփոխության, ինչ է սա նշանակում, որ Ադրբեջանը ինքը չի շտապում այդ թուղթը ստորագրել, և ինչ նստելու են սպասել մինչև 27 թվականը, սա ինչ մեսիջներ են այստեղ։ Ես էլ եմ ասել, որ Ադրբեջանը բոլորովին ցանկություն չունի, որովհետև այդ ստորագրումից հետո իր հանձնառությունները պիտի կատարի, և բնականաբար առաջ է քաշում դրույթները և թեզեր, որոնք ժամանակային առումով մեկ օրվա կամ մեկ որոշման բլուցվելիք չեն։ Ինչ վերաբերում է սահմանադրության, Փաշինյանի խոսքերը, որ մինչև 2027 այո, բայց նրանք հետամուտ են լինելու, որպեսզի հասնեն այդ սահմանադրական փոփոխությանը, որովհետև ակնհայտ է դառնում այս խոսքից, որ այդ խոստումը հնչել է այդ փոփոխությանը հասնելու, պարզապես ժամանակի է պատահ չէ, որ մեր այսպես ասած կառավարության ղեկին նստած անձը, եթե չեմ սխալվում, հունվարյանի իր հարցազրույցի ժամանակ այն կարմիր լաթի և ցլերի պատմությունը սկսեց, սակայն հանրային հսկայական ամբոստության պարագայում հասկացան, որ դա իրականացնելը դառնում է անհնարին։ Խնդիրը նանում է, ելի եմ ասել, որ եթե ընդհանրապես սահմանադրության փոփոխման հարց դրվի, ապա առաջինը պետք է Ադրբեջանի սահմանադրությունը փոխվի, որը ակնհայտորեն և իրենց վարած քաղաքականության և իրենց հայտարարություններ և իրենց հրապարակած քարտեզների տեսակետից դրանք հավակնություններն ամբողջ Հայաստանի տարածքի հանդեպ, որը նրանք փորձում են ներկայացնել Արևմտյան Ադրբեջան կեղծ թեզի ներքո։ Պատմական զեղծարարությունը եղել է Ադրբեջան պետության հիմքում, հնարովի առասպելական պատմական փաստերի մեկնաբանություններով փորձում են ազգերտել, նաև յուրացնելով թե հայերի, թե մնացած իրենց հարևան ազգերի պատմությունն ու մշակութային ժառանգությունը, և նրանք ոչինչի առաջ չեն կանգնելու, մինչև նրանց կանգնացնող չլինի։ Եվ եթե ամփոփենք, փաստորեն նրա այս խոսքերը երկու բանի մասին են փաստում, հա, մեկը, որ ի վերջո Հայաստանից համաձայնությունը ստացել են սահմանությունը փոխելու
պարզապես ժամանակների խնդիր կա, եւ երկրորդ, որ նրա այս խոսքերը ուղված են այսպես միջնորդներին կամ արևմուտքին, որ տեսեք, ստիպված պետք է սպասենք եւ ժամանակշահին չկնքել այդ պայմանը։ Եվ նրանք այլ համաձայնությունը ստացել են, ինչպես ասացի, մեր իշխանությունները նույն կառավարության ղեկին նստած անդեր կարմիր լաթի թեզով արդեն այն ժամանակ փորձ արեց դա անցկացնել, եւ խոչընդոտողը ոչ թե ժամանակն է, այլ հանրային տրամադրությունը եւ անկալումը, որը թույլ չի տալիս սեփական ինքնության եւ սեփական պետության հիմքում դրված փաստաթղթի ոչնչացումը։ Ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի արտակարգ եւ լիազոր դեսպան Ձյունիկ Աղաջանյանի հետ։ Մենք կհանդիպենք վաղ նույն ժամին։ Լավ երեկո։